Ողջույն։ Երևան դեկտեմբեր ամիս եւ շուտով դիմավորելու ենք նոր տարին։ Այո, մեզ բոլորին սպասում է տաք ձմեռ։ Շատ լավ է։ Նոր տարին կդիմավորենք ինչպես որ հարկն է, կուտենք, կխմենք, կխմենք։ Պրոբլեմ չկա, բայց կա մի հատ բայց։ Ոգելից խմիչք ընդունելուց հետո չի կարելի մեքենա վարել։ Այդ իսկ պատճառով Armlink-ը մշակել է նոր ձևաչափ, որի միջոցով ցանկանում է լուսաբանալ ճանապարհային ոստիկանության ուժեղացված աշխատանքները ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զերծ պահել պատահարներից, ինչպես ասում են 2020-ը առանց պատահարների։ Այսօր ես փոքրիկ շրջարս կկատարեմ մեր պետատոտեսի հետ եւ կփորձենք փոքրիկ ծառայություն մատուցել մեր քաղաքացիներին։ Գնացինք։ Դեկտեմբերը առանձյան, նոր տարին դիմավորելու ենք առանձյան, բայց Երևանում մենք սիրում ենք, ինչ կարծիք եք։ Միանշանակ։ Առաջին հերթին լավ այն մասով, որ փչորը, անվտանգը, երթևեկության առումով մասը։ Դե շատ կարևոր բան է, որովհետև կնայեք, մենք ուզում ենք, որ մեր նպատակն է, որ ճանապարհային տրանսպորտային պատահարները հնարավորինս, ես գիտեմ, որ դա հնարավոր չի լրիվ վերացնել, բայց հնարավորին ես կչացնենք, որովհետև մարդու կյանքը ամեն դեպքում ամենաթանկն է աշխարհում, ճիշտ եք ասում։ Ես օրինակ շատ եմ դեղում, երբ որ սահմանում զինվոր ամահանում ճշնամու գնդակից, տենց մենք սա ազգով վայ բույ, բայց այսօր Հայաստանում ինձ թվում է ճանապարհային տրանսպորտային երթևեկությունների պատահարների ծորերի թիվը ավելի մեծ է, քան սահմանում։ Ինչն է ճանապարհ տրանսպորտային պատահարը, դա կապված է բնականում է տրանսպորտային միջոցների ավելացումով, ներմուծումով։ Այսինքն, եթե մենք ունենք տվյալներ, հիմա Հայաստանում ինչքան մեքենա կա։ Ընդհանուր թիվը ես կոնկրետ ներկապայից չեմ կարող ասել, բայց որ տարեց տարի, հա, եթե համեմատում ենք 14 թիվ, 15 թիվ, 16, 17, հա, մինչ օրս յուրաքանչյուր տարի 100,000 տրանսպորտային միջոցներով ավելանում։ Ընդհանուր Հայաստանում, թե մենակ Երևան, ընդհանուր ամբողջ Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն, իսկ մենք կա այդպիսի համակարգ, որ հաշվում է, ասենք, Երևանում ինչքան մեքենա կա եւ օրվա մեջ ինչ մուտքեր են լինում։ Այո, յուրաքանչյուր շարժերը, յուրաքանչյուր Հայաստան ներմուծվելուց դեպքիվը գրանցվում։ Չէ, ոչ միայն ներմուծում, ճանապարհատրանսպորտը, այսինքն երբ որ տրանսպորտային միջոցները ներմուծում են Հայաստան, իրանք միանգամից հաշվառում են, չէ՞։ Այսինքն հաշվառման արդյունքում տրանսպորտային միջոցները գրանցվում են, այսինքն եթե թիվը արդեն բարձր լինի, ինչ հետաքրքիր է, մայրաքաղաք ամենաշատ մտնող մեքենաները որ կողմից են, ոչ թե ներմուծված մեքենաները, մարզերից գնացող էկոմից, այսինքն մայրաքաղաք մտնող ամենապիկ հատվածը որն է, ասենք Գեղարքունիքի, Սևանի կողմից մտնող Աշտարակի կողմից։ Նախև առաջ կոնկրետ էցեվի բան չկա, որ կոնկրետ մի տեղից, հա, միջպետական ճանապարհահատվածից մուտք են գործում կոնկրետ Երևան քաղաք։ Բոլոր ուղություններից, այսինքն ամենածանրաբեռնվածներից են հիմնականում, ես ձեզի ասեմ, M4 միջպետական ճանապարհահատվածն է, այսինքն Գեղարքունիքից, հա, Իջևան, Գեղարքունիք, Հրազդանից, հա, Չարենցավանով, Աբովյանով գալիս են դեպի քաղաք։ Մեծ հոսք կա նաև M1-ը, մեծ հոսք կա նաև Աշտարակի կոմից, հա, երբ որ գալիս են, մեծ հոսք կա նաև այդ Արտաշատից, Արարատից, Լեռնային Ղարաբաղից։ Համանորյա տոնային ընդառաջ ինչ ուժեղացված միջոցառումներ են կազմակերպում ոստիկանությունը։ Ճանապարհային ոստիկանությունը դեկտեմբերի 14-ից անցել է ուժեղացված ծառայություն։ Մինչև, այո, այսինքն ոստիկանապետի հրամանով դեկտեմբերի 14-ից ճանապարհային ոստիկանությունը անցել է ուժեղացված ծառայություն մինչև դեկտեմբերի 30-ը։ Երևան քաղաք երկրորդ սպայական գումարտակից կարգախմբեր են մոտեցել, որպեսզի ավելի ուժեղացված ծառայություն իրականացնենք Երևան քաղաքում։ Հիմնական նպատակը ուժեղացված ծառայություն, որպեսզի նախև առաջ անվտանգ երթևեկություն կազմակերպի և խցանուններից խուսափենք, քանի որ տոնական օրեր են, մարդիկ փորձում են առևտուր անեն, մոտենան հասարակական օբյեկտներ շուկաներին, հա, մեծ մոտեցավ, այդ առևտրային կետերին,
Հիմնականում մեր կարգը խմբերը կանգում են խաչմերուկներում։ Ինչպես եք դիմավորելու դուք ամանալը։ Որտեղ սկսենք ընտերից, տանը թե ծառայությունը։ Ամանորը դիմավորելու ենք դրսում, ծառայություն ենք իրականացնելու, որպեսզի ապահովենք մեր քաղաքացիների անվտանգությունը, որպեսզի ոնց ասեմ, ավելի շատ հիմնականում ծառայությունը ճանապարհային ոստիկանությունը, բայց ընդհանրապես պետական ծառայությունների իր ծառայությունը անց են կացնում դրսում։ Ծառայությունը մնում է ծառայություն, մենք անպայման այս տարի նոր տարին դիմավորելուց հիշելու ենք ձեր կենացը խմելու, շնորհակալություն ենք հայտնելու ծառայության համար, որովհետև իսկապես առանց կանոնավորելու, առանց երթևեկելու, կազմակերպելու, այն էլ մեր մոտ Հայաստանում մի քիչ դժվար է ամենի չպատկերացնել։ Վարորդներ կան, որ վարելով տրանսպորտային միջոցներ, իրանք համարում են բջջային հեռախոսով, ասենց ինչ որ, այսինքն այնպիսի մի գործունեությամբ եմ զբաղվում, որ շեղում է իրենց ուշադրությունը։ Հեռախոս, ինտերնետ, հայելի, մակիաժ։ Ես չեմ պատկերացնում, եթե վարորդը զգոն լինի եւ առաջանա վթար, այսինքն ինչա պետք։ Դիստանցիա պահեմ, հայելիներից օգտվեմ, նայեմ ուշադրությամբ։ Պետք է զգալ մեքենայի վեց կողմը։ Վեց կողմը։ Իսկ ընդհանրապես համամիտ եք այն մտքի հետ, որ ասում են աղջիկները լավ չեն վարում։ Չէ, համամիտ չեմ։ Ես համամիտ չեմ։ Չի կարելի ասել, որ աղջիկա, հա, կինա, ուրեմն։ Բայց կա, չէ, այդ բանը, որ ասում են։ Ասում են, լավ չերի, որ ասում։ Գիտեք ոնց, դա ասում են, նույնիսկ ասում են, խնդրում եմ մի շոփոթեք տրանսպորտային միջոցը, բանը, լվացքի մեքենա տրանսպորտային միջոցը, հա, այս ավտոմեքենայի հետ։ Ես համաձայն չեմ, այնպեսի աղջիկ վարորդներ կան, որ նույնիսկ քեֆը գալիս է, թե ոնց են լոկու տան են, ծովը ծառով կբերեն, մալացի։ Բացառություններ լինում են իհարկե, չի կարելի կոնկրետ համատել, եթե տղա վերջում գնալ վարում։ Իսկ հիմա մեր երկրում կա գործում այդ օրենքը, որ մեքենայի մեքենա վարելու ընթացքում իրավունք չունի հեռախոսը խոսել։ Միանշանակ դա միշտ նախատեսված է։ Եթե սարքավորումներ ունես, նորմալ արտադրական ունես, մեկ վարչական իրավախախտման վերաբերյալ Լորենց գրքում հստակ այնտեղ ամրագրված է, որ տրանսպորտային միջոցի վարորդը չպետք է խոսա հեռախոսով, այսինքն նա կարող է խոսալ հեռախոսով, հա, երբ որ սահմանված է դիր տաքսիսուարները, եթե նախատեսված են, այսինքն ականջակալներով, այնտեղ օրենք ասում է արգելում է տրանսպորտային միջոց վարել օգտվելով հեռախոսակապից եւ ռադիոկապից, եթե ունեն սահմանված այդ աքսեսուարներ, կարող են դրան միջոցով։ Ընդունում եք այն փաստը, որ մենք փոքր երկիր ենք, ամենաբոլորս իրար ճանաչում ենք, ու նման դեպքերում, փոքր խախտումների դեպքերում ճակերտների մեջ, ասեմ, աչք փակել պետավորտեսի կողմից լինում է։ Լինում են, գիտեք ինչպես, այսինքն երբ որ վարորդը թույլ է տալիս այնպեսի նվազ նշանակության վարչական իրավախախտում, այսինքն պարտադիր չի, որ գնանք, ասենք, որ միամիտ ենք, զգուշացնում ենք, նախազգուշացնում ենք, հա, պարտադիր չեն, եւ նույնիսկ մենք մեր վարչական իրավախախտում։ Ինչ չեք կարծում, որ դա կարելի է հակառակը խստացնի։ Որպեսի կարգան խախտումներ կան, գիտեք ինչպես, խախտումներ կան, որ կարելի է խստացնել, խախտումներ կան, որ իրականում ինքը խստացված է, օրինակ պատկերացրեք սենց մի բան, կա վարորդ, որ իր տրանսպորտային միջոցը վարում է խմած վիճակում, այսինքն մեր վարչական իրավախախտման վերաբերյալ Լորենց գիրքը արդեն իսկ խիստ ձևի պատասխան է տալիս, այսինքն վարորդին հայտնաբերելուց, հա, առաջին անգամ նրա վրա կազմում են 150,000 դրամ տուգանք, դա ամենացածր խմածության աստիճանն է։ Երկրորդ անգամ տարվա մեջ, եթե վարորդը, հա, խմածել լինում, իրան միանգամից զրկում են վարորդական իրավունքից 1 տարի։ 1 տարի։ Իսկ թվում է միանգամից պետք է, այսինքն զրկելով վարորդին, եթե նա նույնիսկ զրկված վիճակում տրանսպորտային միջոց վարի, հա, այն նույնիսկ այն աննշան երթևեկության կանոններ խախտի, այսինքն հայտնաբերելու դեպքում ենթարկվում են քրեական պատասխանատվության, նույնիսկ դա արդեն քրեականացրել է։ Կան դեպքեր, որ պրակտիկայում այո այդ հերթականությամբ գնացել, այսինքն առաջի անգամ հարուստ ունազա,
Դա պարտադիր չի որ 150,000 լինի, այդ ամենացածր թիվն եմ ասում։ Այսինքն կարող է լինի, այսինքն նրա խմածության աստիճանից է կախված։ Այսինքն եթե նա շատ է ալկոհոլ օգտագործել, կարող է թիվը լինել 200,000։ Կոպիտ ասած, պետությունը վարորդին մի շանս տալիս է տուգանքի տեսքով, երկրորդ անգամ արդեն զրկում է։ Ես կարծում եմ, որ եթե մենք խստացնենք, առաջարկում եմ ուղղակի։ Այսինքն հենց մի անգամից առաջի դեպքից, երբ բաց այդ վարորդը ոգելից խմիչք ենթում են, մի անգամից մի տարով զրկել տեղում։ Ես նման դեպքերում օրինակ եմ միշտ բերում, խմածությունը կարմիր լույսի տակ անցնելը, հոծգից շրջանցելը, հանդիպակաց գոտի դուրս գալը, տեղում մի տարով պետք է զրկվի։ Ես մտածում եմ, որ մենք այդ ձևով կբեռնաթափենք երթևեկությունը։ Ինչ կցանկանաք, ինչ խորհուրդ կտաք մեր վարորդներին, մենք հասկացանք մոտարապես ոստիկանությունը ինչ աշխատանքներ է տանում ու ինչպես է փորձում այդ հարցը լուծել ցանկների հետ կապված տոներին ընդ առաջ։ Ինչ խորհուրդ կտաք մեր վարորդներին։ Նախ եմ առաջ այս վարորդներին խորհուրդ կտամ, որ ամենակարևորը պահպանեն ճանապարհային երթևեկության կանոնները, խուսափեն ավտովթարներից։ Երկրորդը, շատ կուզեի, որ մեր վարորդները ավելի զգոն լինեն։ Բայց ես ոնց կուզեի։ Ես շատ կուզեմ, ես իրականում շատ, մենք այնպես ենք ափսոսում, որ շատ որևիցե մի ճանապարհ տրանսպորտային դեպքով շատ վատ արդյունքի ենք հասնում։ Դա շատ մեծ ցավ է, շատ մեծ ցավ է։ Դրանից զոհ պետք է չէ։ Դուք ասեցիք, որ սահմանին ծառայություն իրականացնող զինվորների մասով է դուք շեշտեցիք, շատ ցավալի է իրականում, որ այսինքն պատկերացրեք, լինում է մի ճանապարհ տրանսպորտային պատահար, որտեղ լինում է մահ։ Պատկերացնենք, դա ինչ պատ է, ինչ չի մարդը մահացել, այսինքն որը կարող էր տեղի չունենալ, այսինքն չպահպանելով երթևեկության կանոնները, որի արդյունքում առաջացավ մահ։ Շարժվեք, դուրս բերեք տրանսպորտային միջոցները երկրորդ երթևեկելի գոտից։ Տեսնում եք, երթևեկության, հիմա այս տրանսպորտային միջոցի վարորդը կանգնել է երկրորդ երթևեկելի գոտին, որը հիմնական խցանման պատճառը հանդիսա։ Տեսեք, ինքը պատկացում է, արագացրեք, դուրս բերեք մեքենան։ Շինարարության համար ինչ-որ բան ա բերել։ Նախ դրանից չի միացրել, հետո այն կոներից կա, չէ՞, որ կարելի է դնել, որպեսզի խցանման հիմնական պատճառը, որ չեն պահում ճանապարհային երթևեկության կանոնը։ Իհարկե։ Ու նոր տարին սկսում է պետակից։ Բոլորը ստեղ եկել են առևտրի վերջի օրը, առևտրի ստերի հիմնական պատճառը, ես ձեզ ասեմ, ինչ է խցանում առաջը։ Ինչքան էլ նայեք, մենք կարկախումբ ունենք, կարկախումբ ունենք Տիգրան Մեծ Քրիստաֆոր, կարկախումբ ունենք Արշակունյաց Քրիստաֆոր, նույնիսկ կարկախումբ ունենք Փեթակի դարպասների առաջ, այդ հետիոտնային 60-ների մոտ։ Մենք այսօր տեսանք նման ծառայություն։ Այսինքն հիմնականում քիչ խցանում առաջանում, այսինքն մեկ վարորդ ուզում մոտ գործի Փեթակ, մի հետիոտնա անցնում է, այսինքն երբ որ տրանսպորտային միջոցը փորձում ես կանգնեցնել, այդպես խցանում են գնում, հետիոտնը չի անցնում իր տեղով, այսինքն անընդհատ պատկերացրեք, հետիոտները անցնում են տրանսպորտային միջոցները զիջում են, խցանում են առաջանում։ Այդ մշակույթը դեռ չի եկել մեր մոտ, մենք ուզում ենք բերենք այդ մշակույթը, բերենք Հայաստան, որովհետև որ երթևեկություն նման լինի երթևեկություն։ Շատ կարևոր նաև մեկ բան եմ ուզում ասեմ, որը վերաբերվում է հետիոտներին։ Նախև առաջ հետիոտնը, որ անցնում է փողոցը, չպետք է հապաղի։ Այսինքն հետիոտներ ունենք, որ շատ հապաղելով, շատ դանդաղ, այսինքն նաև պետք է, դա անվտանգության կանոններից է նաև վերնում, շատ հետիոտներ ունենք, նույնիսկ այդ աքսեսուարները, հա, այդ հեռախոսի երաժշտություն լսելու շատ դանդաղ երաժշտության այդ, չգիտեմ, ինչի տակ, ասես փորձում ա փողոց, ազդիձայն այն ազդանշանն է տալու, նա չի լսում քեզի։ Ինչ եմ ես սպասվում վարորդներից, ընդհանուր համակարգացիներից եկող տարի, ինչ նորություններ, ինչ համալրումներ, ինչ տեխնոլոգիական նոր լուծումներ։ Մյուս տարվա հետ կապված ածումներից օգտագործվում եմ։ Մյուս տարվա հետ կապված ճանապարհային ոստիկանությունը, այնտեղ բալային սիստեմներ պետք է
հա, օգտագործի որպեսզի ես երթևեկության կազմակերպանի կապը։ Այնտեղ նաև այդ բալային համակարգից տեղյակ եմ, բայց ինձ թվում է մի քիչ վաղ է դեր, որովհետև եթե պետությունը ինձանից վարորդից ուզում է, որ ես իմ խախտման դեմ տամ իմ բալը, ես ուզում եմ նորմալ, ճիշտ, գրագետ, գծանշված երթևեկություն։ Ես ստիպված եմ անում խախտումը։ Ես հասկացած եմ, թե ինչ եք ասում, բայց ճանապարհային ոստիկանությունն ամեն ինչ անում է, որպեսզի այդ ամեն ինչը ապահովի։ Այսինքն յուրաքանչյուր տարի, եթե գծանշումների մասին ենք խոսքը, պարբերաբար ամեն տարի իրանք այդ աշխատանքներն իրականացնում են։ Մեր ոստիկանները ինչ որ տեղ վերապատրաստում են։ Ճիշտ է, այդպես։ Որի վերապատը։ Մեր ճանապարհային ոստիկանությունը հիմնականում վերապատրաստում է մեր ոստիկանության ակադեմիայում, անցնում են դասընթացներ։ Կարո՞ւմ այո, եկեք խոսենք նախորդ տարիների ճանապարհային տրանսպորտային պատարարների ու այդ համեմատություններից, արդյոք նվազել են մեր մոտ ուժերի քանակը, վտարների քանակը, այսինքն ինչ, ոնց կարելի է նայել, որ դրան նայեն կատարողպես դա չկա։ Ճանապարհ տրանսպորտային պատահարները ընդհանրապես ճանապարհային ոստիկանությունը իրականացնում է համեմատական աշխատանքներով։ Եթե համեմատում ենք 2018 թվականի հետ, ճանապարհային 18 թվականը 19 թվականի հետ, ճանապարհային ոստիկանությունում 2018 թվականին ավելի քիչ է եղել, քան 19 թվականին։ 2018 թվականին մեր ճանապարհ տրանսպորտային պատահարների թիվը մարմնական հասել է 4200-ի, որի արդյունքում զոհվել են 325, վիրավորվել են 5784 մարդ։ Եթե համեմատում ենք 2019 թվականի հետ, 2019 թվականին տեղի ունեցել 4683 մարմնական ճանապարհատրանսպորտային պատահար, որի արդյունքում զոհվել են 334 մարդ և վիրավորվել 6636։ Այսինքն այս պարագայում ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը ավելացել են 681-ով, զոհերի թիվը ավելացել են պլուս 9-ով, իսկ վիրավորների թիվը 852-ով։ Աջի ես կկապեի տրանսպորտային միջոցների շատ անալու հետ։ Այո, միանշանակ ամենամեծ հիմնական պատճառը դա է, որպեսզի այսինքն տարեց տարի տրանսպորտային միջոցների թիվը ավելանում է, ավելի եւս ֆանտաստիկ չափերի մեջ է եկա։ Գազելի բարդ, վթարային լուսերը վառեք։ Բարեկն, Արեկն, արեկն եմ։ Արեկն, արեկն եմ։ Իսակովի պողոտայի վթարից տեղյակ եք 3 մեքենայի։ Եղավ։ Շատ լարված աշխատանք։ Շատ։ Իսկ լսում եմ արդեն ես եմ պանիկայի մեջ։ Ու էսի կոնկրետ մեկը տեսնում եք քաղաքացի պատոցով, վրա երթ, մեկը տեսնում ես ինչ որ մեկը ասես գլուխը, իմ հետ եղել է օրինակ, մեքենայը կանգնած շատ անտիպակաց հակառակ, ու ես տեսնում ես ցավը տանեմ, օգնի չեմ կարող հիվանդանոցը գտնեմ, քինը ծննդաբերում ու կարանք տեղափոխի մեր մեքենան, չէ, արի դե հետևիցս ցավ դարել եմ, ինքը պրակտիկայում ունեմ այդ ձևի դեպ, որ տարել եմ, հասցրել եմ հիվանդանոց, իրականում ծննդաբերել է, ու պատահական որևից է միտեղ տեսել եմ, սենց մոտեցել է, այս են երեխին, այս են կինը ծանուր կյանքը պրգեցի, շատ ընդհան դեպքեր են տեղի ունենում, ու յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր դեպք, եթե այսինքն ամեն մեկը տարբեր է, եղել են դեպքեր ամանորյա տոներին, որ ապճատ նշենք իրան է ծավը տալու մեկ բաշակորգով ոգտագործեք, շատ մեկ է եղել է դեպքեր, որ
խնդրում չեմ հասնում, ինձ կօգնենք հասնենք տուն, ուշանում եմ ժամը 10-ից մստաղում չեմ հասնա, որպեսզի իմ ընտանիքի հետ ամանորան, մեկը օդանավակայանց է ուշանում, մեկը այս ենց շատ-շատ դեպքեր ենք անբազմաթիվ են։ Փորձեմ օգնեմ դուրս բերեմ նշված մեքենան, որպեսզի խցանում չառաջանա։ Արագացեք, արագացեք, անցեք, շնորհակալություն։ Հիմա փորձեմ իջնեմ, տեսնեմ ինչն է խնդիրը, այս մեքենան դուրս բերենք։ Աչքայ, աչքայ։ Արդեն չեն կարա բացանալ։ Սերս չին։ Դե սпасեմ, դեռ մի հատ բաց բանա։ Մենակ բաց, ոքի։ Բացել է բանը։ Ճանապարհային ոստիկանությունում լինում են միջոցառումների օրեր, այսինքն որ ճանապարհային ոստիկանությունը ասում է ուժեղացված ծառայության, հա, ու անընդհատ, այսինքն ռեյդ, հա, օրինակ ասեմ, այսինքն այդ պարագայում ճանապարհային ոստիկանության կարգախմբերը անպարբերաբար մեքենաներ են կանգնեցնում, որպեսզի ստուգեն նշված զարդերի խմացությունները, եթե նշված ժողովրդը ստապե, այսինքն խմած չէ, հա, բարի ճանապարհով ապրում ենք, այսինքն կանգնեցեցին մեր մեքենա, այդ բարդը շատ բրդոված, ասում արդեն 10-րդ անգամ են ինձ կայնացնում ու բոլորն ասում են խմացեք, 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 մեկը չի արծնում, սոված ես, ամանորյա օրերին, որ մենք դրսում ենք լինում, կարգախները դրսում են, մոտենում են քաղաքացիներ, շատ ուրախ, շատ սովորող։ Մեկ առաջարկում ասում է, գնանք նշեին, մեկն առաջարկում է, կարող ենք իրար հետ խմել, ասենք ոչ, եթե մեկին ես չի կարելի խմել։ Շատ շատ լինում են, դեպքեր ինքան շատ են, ինքան պատմություններ կան կապված, չգիտեմ, յուրով է անցնում, յուրը հատուկ անցնում, մենք իր արդեն սովորել ենք։ Դե ինչ, մենք ավարտեցինք մեր փոքրիկ ճանապարհորդությունը Երևանի մի քանի փողոցներում, տեսանք մի քանի խնդիրներ, փորձեցինք գտնել լուծումներ, բայց այս պահին ինձ թվում է ամենակարևորը սպասվող ամանորն է։ Շնորհավորում եմ բոլորին Նոր տարին և ցանկանում եմ բոլորիս առանց պատահարների 2020 թվական, ու ամենակարևորը խնդրում եմ ոչ ստապ վիճակում մեքենա մի վարեք։ Կհանդիպենք հաջորդ անգամ։